1977 թվականին այստեղ Երևանում մի քիչ բացվեց կոմունիստական ու մնացած աշխարհի միջև եղած երկաթյա վարակույրը։ Այստեղ սովետական Հայաստան ժամանեցին գիտնականներ նաև բուրժուական երկրներից։ Երևանում Ծիրանենու միջազգային 6-րդ սիմպոզիումն է։ Բայց այսօր չենք անդրադառնալու այն գիտական խորը վերլուծություններին, որոնք վերաբերում են Ծիրանենու մշակմանը։ Այսօր փորձելու ենք բացահայտել այն գրեթե քաղաքական ենթատեքստը, որ չհնչեց բարձրաձայն սիմպոզիումի ժամանակ։ 1977 թվականին աշխարհի 15 երկրներ, այդ թվում ՍՍՀՄ-ը եւ ԱՄՆ-ը, ստորագրեցին միջուկային զենք չտարածելու պայմանագիրը։ Լեոնիդ Բրեժնևը 1977-ին դարձավ ՍՍՀՄ Գերագույն Սովետի նախագահ, միաժամանակ գլխավորում էր երկրի միակ կոմունիստական կուսակցությունը։ Հայաստանի Կոնկուրսի ղեկավարն այդ տարիներին Կարեն Դեմիրճյանն էր։ ԱՄՆ-ի նախագահի պաշտոնում Ջերալդ Ֆորդին 1977-ին փոխարինեց Ջիմի Քարթերը, Ժակ Շիրակը ընտրվեց Փարիզի քաղաքապետ, Բրիտանիան նշում էր Էլիզաբեթ II-րդ թագուհու գահակալության 25-րդ տարեդարձը։ 1977-ը համարվում է աշխարհում բնական ծաղի հիվանդության վերացման տարի։ Սովետական Միությունում Նիվա ավտոմեքենայի ծննդյան տարին է 1977-ը։ 1977-ին ծնվեց ԱԲԲԱ խմբի մասին պատմող ֆիլմը, որը ցուցադրվեց նաև ՍՍՀՄ-ում։ Վլադիմիր Վիսոցկին 1977-ին համերգ տվեց նաև Փարիզում։ 1977-ին Սովետական Միության հիմնը հնչեց վերջապես նաև տեքստով, նորացված։ Այդ տեքստում արդեն չկար Ստալինի անունը։ Մինչ այդ 24 տարի շարունակ Ստալինի մահվանից հետո Սովետական Միության հիմնը հնչում էր առանց տեքստի։ Սովետական Միությունը 1977-ին փոխեց նաև Ստալինյան սահմանադրությունը։ Ամիսներ շարունակ նոր սահմանադրության նախագիծը տպագրվում էր թերթերում կամ առանձին գրքույկների տեսքով։ Համաժողովրդական քննարկում է պնդում էին քարոշչամիջոցները։ 1977 թվականի հուլիսի 4-ից 8-ը Սովետական Հայաստանում էին հավաքվել գիտնականներ Ավստրալիայից, ԱՄՆ-ից, կոմունիստական ճամբարի գրեթե բոլոր երկրներից։ Ծիրանի միջազգային 6-րդ սիմպոզիումն էր, այդ մեկը Երևանում անցավ։ Այդ թվին այնպիսի բերք էր, եւ այն վաղտը կոլեկտիվ տնտեսություններ էին Արմավիրի մարզում եւ ընդհանրապես Հարավության դաշտավայրում, այնպիսի այգիներ, այնպիսի շալախի, թաբարզայի եւ այլ սորտերի բերք էր, որ Հայաստանը իհարկե աչքի էր ընկնում եւ բոլորը ոչ թե նախանձում էին, այլ կապման մեջ էին մեզ հետ, որ այդպիսի Ծիրան հասնի իրանց։ Մեկ էլ դրանից ուղիղ 30 տարի հետո Ծիրանի միջազգային սիմպոզիում տեղի ունեցավ Երևանում։ Շատ վատ վիճակում էինք, որովհետև չէինք կարողանում այգի գտնել, որտեղ կա կարգին բերք։ Սեփականաշնորհումից հետո, երբ որ սկսեցին վերականգնել այգիները Ծիրանի պտղատեսակների, ընդհանրապես գիտական հիմնավորում չունեին գյուղացիք, ով որտեղ ինչ հասնում էր, տնգում էր։ 1977-ի եւ 2007-ի Ծիրանի բերքի չափերի աճի կամ նվազման հակառակ համեմատականն էլ կա։ 1977 թվականին առաջին միջազգային գիտաժողովի ժամանակ Ծիրանենու բերքի քանակությունը հանրապետությունում արձանագրվել է շուրջ 38,000 տոննա, ապա 2007 թվականի տվյալներով հանրապետությունում արտադրվել է ավելի քան 60,000 տոննա։ Նորից հետ գնանք 1977-ին Ծիրանի Երևանյան միջազգային սիմպոզիումի թեմաները պտղագործության եւ նրա հետ կապված ամենատարբեր ոլորտներից էին։ Գիտական ելույթներ անգլերեն եւ ռուսերեն, բայց դա ի վերջո Սովետական Հայաստանն էր եւ բանավեճ չկար։ Աբսոլյուտնա ոչ մի բանավեճ չկար։ Ծիրանի կուլտուրայի մասին ամեն մեկը իր ներկայացուցիչները իրանց պետության մասը պատմեցին, իրանց պետությունում ինչ տարածք ունեն եւ ինչ նշանակություն ունի այդ կուլտուրան։ Բայց բանավեճ ենթատեքստում կար, գրեթե քաղաքական։ Երբեմն ենթատեքստը լուր էր, երբեմն բարձրաձայն։ Ադրբեջանի ներկայացուցիչ Ռաջաբլին ներկայացնում էր, որ Ծիրանենին Հարավային Կովկասում տարածվել է
միայն ու միայն ադրբեջանական հանրապետության տարածքից։ Իհարկե այստեղ կա միայն մի ճշմարտություն, որ Ծիրանենին ադրբեջանի տարածք տարածվել է Նախիջևանի գավառից։ Իրանենու ծագման վերաբերյալ կային հիմնականում երկու կարծիք։ Առաջինը դա Կլավդիա Կոստինայի կարծիքն էր, որը պնդում էր, որ Ծիրանենու ծագումը կապված է հյուսիս արևելյան չինական պրովինցիաների հետ։ Դրան հակառակվում էր մեր հայկական գիտնական Էդվարդ Մորիկյանը, որը պնդում էր, որ Հայաստանում է ծագել Ծիրանենու կուլտուրան, մշակաբույսը, և այդ հարցի շուրջ ծավալվեց բավականի թեժ գիտական դիսկուսիա, խոսակցություն, ընդ որում այդ երկու կարծիքն էլ մինչև հիմա իշխում են և տարածում ունեն։ Այո, մինչև հիմա աշխարհի գիտնականները վիճում են, որն է Ծիրանի նախահայրենիքը, Չինաստանը, Հայաստանը, ավելին կարծիքներ էլ կան Հնդկաստանը, միջինասիական երկրները։ Չինական գրավուրախփյուրներում Ծիրանի հիշատակումը 2000 տարվա պատմություն ունի։ Բայց մեր մոտ Հայաստանում Շենգավիթ գյուղում, Գառնիի տարածքում հայտնաբերել են Ծիրանի կորիզներ, որոնք ունեն 6000 տարվա պատմություն։ Գառնիի տարածքում եւ Շենգավիթ գյուղում Սարդարյանի, Առաքելյանի պեղումները ցույց տվեցին, որ հայտնաբերված Ծիրանու կորիզները ունեն 6000 ամյա պատմություն։ Եվ դրա հետ միասին նրանք նշեցին, որ Արագածի հարավային լանջի ձորակով անցնող Ամբերդ գետի հովտում հայտնաբերել են նաև վայրի Ծիրանենի տեսակներ։ Ուրեմն գիտական հիմք է ընդունվում այն, թե որքան վաղ են երկրում հայտնվել պտղի վայրի տեսակները։ Ուստի հայ գիտնականների մեջ էլ բանավեճ կա։ Իրոք Հայաստանն է Ծիրանի նախահայրենիքը։ Ես գտնում եմ, որ Ծիրանը եղել է հայկական և մնում է հայկական, եւ հարկավոր չի ավելորդ միջաբանություն։ Չինաստանում 2000 տարի առաջ են հայտնաբերել, մեր մոտ 6000 տարի առաջ։ Հիմա այնքան վայրի բաներ կա, գնաք Չինաստան, Միջանասիան էլ ունի, տենց դժվար է ասել, թե սա եղել է առաջի օջաղը, տենց բան չկա։ Անհերքելի է, որ դեպի Եվրոպա գոնե Ծիրանը գնացել է Հայաստանով։ Ալեքսանդր Մակեդոնացին մեր թվարկությունից առաջ 4-րդ դարում, երբ Հայաստան արշավախմբով Հայաստաններ ներխուժեր, նա իրեն հետ տարավ Ծիրանենու տնկիներ, տարավ դեպի Հունաստան, և Հունաստանում անվանեցին այդ մշակաբույսին որպես հայկական խնձոր։ Այնուհետև մեր թվարկությունից առաջին դարում հռոմեացի Լուկուլոսը, երբ Հայաստաններ ներխուժել նորից պատերազմական գործողությունների կտրվածքով, նա իրեն հետ ավար տարավ շատ թանկարժեք իրերի հետ միասին նաև Ծիրանենու տնկիներ, և տանելով Հռոմ, նա անվանեց հայկական Սալորենի։ Ծիրանի միջազգային կոնֆերանսների արանքներում սովետական տարիներին եղել են հայտարարություններ, թե պետք է հրաժարվել պտղի գիտական անունը Հայաստանի անվան հետ կապող լատինական արմենիակա տերմինից։ Ռուս գիտնականներից Կովդալը և Ժուկովսկի միաժամանակ Վավիլովը, նրանք նշում էին, որ պետք չէ անվանել Պիրուս Արմենիակա կամ Արմենիակա Բուլգարիս, որովհետև նրանք պնդում էին, որ դա ունի չինական և միջինասիական ծագում։ Ցանկանում էին փոխել արմենիական անվանումը, քանի որ իբրև Հայաստանում չէին գտնվել Ծիրանենու վայրի բույսեր հայտնաբերվել Չինաստանում, չնայած դա այդպես չի, որովհետև մեր գիտնականների կողմից դեռևս 1975 թվականին Արագածի հարավային մասերում, Ամբերդ գետի ձորում հայտնաբերվել են վայրի Ծիրանենու ծառեր, որոնք ապացուցում են, որ Ծիրանը դա աբորիգեն տեսակ է Հայաստանի համար։ Այնուհետև
nu խորացավ այդ վիճաբանությունները, այն ժամանակ դասակարգման միջազգային կազմակերպության ղեկավար Թախտաջանն էր եւ որի շնորհիվ տեղի ունեցավ այդ անվանափոխությունը։ Ու մնաց որպես Armeniaca Vulgaris. Նորից վերադառնանք մեր գլխավոր հերոսին 1977-ի Ծիրանի Երևանյան միջազգային սիմպոզիումին, որին ներկա Ալեքսեյ Մորոզովը, այդ ժամանակ ՍՍՀՄ Գյուղատնտեսության Մինիստրության գլխավոր վարչությունից մեկի պետը, հայտարարել էր, որ Հայաստանը բոլոր հնարավորություններն ունի դառնալու Սովետական Միության Ծիրանի գլխավոր այգին։ Դարձավ ամենուրեք և Հանրապետության Արարատյան հարթավայրում, և Նախալեռնային գոտում, Վայոց ձորում, Արագածոտնի մարզում, ինչու ոչ նաև Կոտայքի մարզում, իդեպ ասեմ, եթե Ծիրանենու կենսաբանական առանձնահատկությունները մենք վեր ենք լուծում, նախկինում Ծիրանենին աճում էր 600 մետրից մինչև 1600 մետր բարձրությունները ծովի մակերևույթից, սակայն ստանալով նոր առավել բարձր ցրտադիմացկուն սորտեր, այսօր Ծիրանենին լայն տարածում ունի նաև Հանրապետության լեռնային գոտու պայմաններում։ Ինչ կարող էր նշանակել Սովետական Միության Ծիրանի գլխավոր այգի։ Նախկին Սովետական Հանրապետությունների, եթե Ծիրանի այգիների կառուցվածենք, այո, Հայաստանը զբաղեցնում էր Ծիրանի այգիների 14%-ը, բայց Հայաստանին գերազանցում էր միջինասիական որոշ հանրապետություններ՝ Տաջիկստան, Ուզբեկստան, բայց Բերքի որակով մեր Ծիրանը անգերազանցել է։ Մեր Երևանի սորտը, նախկին Շալախ, Սաթենի, Խոսրովենի սորտերը իրենց հավասարը չունեն միջազգային շուկայում։ 1977-ին սովետական թերթերը չնայած լուսաբանեցին Ծիրանի միջազգային սիմպոզիումի միայն արտաքին ընթացքը ընդհանուր գծերով, բայց ռոմանտիկ բնորոշումների մեջ երևակայությունը չխնայեցին։ Ռուսագիր կոմունիստ թերթը Հայաստանը անվանեց անգամ մոլորակի Ծիրանի այգի։ Հնարավոր բան է։ Հիմա միջազգային շուկան ուրիշ պահանջարկներ առաջարկում։ Մենք Ծիրանը ընդունում ենք որպես ծիրանագույն, բայց միջազգային շուկան ցանկանում է, որպեսզի Ծիրանը լինի կարմիր երանգներով։ Եվրոպական շուկայում գնորդները առաջներդին գնումները կատարում են ելնելով արտաքին տեսքից, նրանք համայն հատկանիշների բույրի վրա ուշադրություն չեն դարձնում։ Եվ հիմա շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք ստանանք թե սելեկցիոն ճանապարհով, թե գիտարշավային հետազոտությունների միջոցով մեր մարզերից հայտնաբերենք այնպիսի տեսակներ, որոնք կարողանանք ներդրել արտադրության մեջ, որոնք մրցունակ լինեն միջազգային շուկայում։ Ծիրանը դա հայկական բրենդ է։ Ուրեմն ինչպիսին կլինի մոլորակի Ծիրանի այգի Հայաստանը։ Նա կլինի լավ այգի, բայց նա չի կարողանա սպասարկի և կարողանա արտաքին շուկային բավարարի, որովհետև մեր պայմանները այն չեն, և տասնյակ տարիներ է պետք, որ այն հազարավոր հեկտարները, որ ունեինք միջև սեփականաշնորհումը, արդեն վերացել են, հիմա նոր վերականգնում են այդ բոլորը։ Կդառնա Հայաստանը մոլորակի Ծիրանի այգի, պարզ չէ, բայց մի բան հստակ է. Աշխարհում հայերեն խոսող ցանկացած հայի համար Հայաստանն է մոլորակի միակ Ծիրանի այգին։